Արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման պետական ակադեմիան դիմումներ է ստանում տարբեր կառույցներից իրենց մասնագետների համար առաջին օգնության և քաղպաշտպանության թեմաներով արագացված ուսուցում կազմակերպելու խնդրանքով։ Ոչինչ, որ սա ուսումնական պրոցես է, ու մենք ստիպված ամուր չենք կապում, բայց վիրակապը անում ենք նենց, որ ինքը որպես լատ չերևա ու մեզ չխանգարի։ 12 օրում ավելի քան 900 մարդ է վերապատրաստվել, նրանց թվում են կրթության, առողջապահության, բանկային և այլ ոլորտների ու լրագրողական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Լրագրողների հետ ընդհանրապես անվտանգության ապահովում, որոնք կարող են այդ լարված վայրերում իրականացնել իրենց աշխատանքը, ինչպես իրենք պետք է վարվեն, որպեսզի կարողանան իրենց անվտանգությունը պահպանեն, միաժամանակ նաև իրենց մասնագիտական խնդիրները կարողանան լուծել, որտեղ շատ դեպքում լրագրողը մոռանալով անվտանգության մասին փորձում է իր մասնագիտությամբ աշխատել, բայց հետո ստանում է տարբեր տեսակի վնասվածքներ եւ այլն եւ այլն։ Դասախոսական կազմը մի քանի խմբի է բաժանվել, որպեսզի ուսուցումն առավել արդյունավետ եւ օպերատիվ կազմակերպվի։ Դասերն անցկացվում են նաեւ հեռավար տարբերակով։ Այս դեպքում ևս կիրառվում են գործնական պարապմունքների մեթոդները։ Հիմնականում իրենց հետ ակրկրում է ազդարարման ազդանշանները, օդային տագնապ, օդային տագնապի ավարտ, այդ տագնապների դեպքում վարվեցողությունը և պատսպարման գործընթացը, հատկապես պատսպարումը ինչպես է տեղի ունենում։ Ակադեմիան վերապատրաստումները կազմակերպում է իր գործառույթներին և աշխատանքային պլանին զուգահեռ։ Չնայած դրան, այս օրերին քաղպաշտպանության և առաջին օգնության թեմաներով վերապատրաստման և ոչ մի դիմում անարձագանք չի մնում։